չէինք հարցնում, որ հրապարակից Ծիծեռնակաբերդ քայլելը կարող է այդքան բարդ նաև լինել, բայց միևնույն ժամանակ, եթե դու քայլում ես այն գիտակցմամբ, որ նաև որոշակի այսպես հարգանքի տուրք ես մատուցում քո նախնիներին, որոնք առանց ջահերի եւ առանց կոնկրետ իմանալու, թե ուր են գնում, քայլել են, ասենք, չգիտեմ, Մուշից կամ Կարսից կամ Երզնկայից դեպի Սիրիայի անապատներ, ապա այդ քո մի քանի ժամվա, այսպես ասած, քայլելը Երևանով ստացվում է այսպես շատ փոքր բան, բայց այնուամենայնիվ ինչ որ հետաքրքիր հիշողության դրսևորում։ Եւ հիմա ես կարող եմ ասել, որ 111 տարի հետո էլ այդ տրադիցիան, հա, քայլել, սիմվոլիկ քայլել, հա, սիմվոլիկ բան է քաղաքամայր Երևանում, բայց Երևանով քայլել, բայց այսպես ասած այդ քայլելը, այո, մտովի, դա աղոթական քայլ է։